Ճիշտն ասած, ելույթս ավելի համակարգային բնույթի էր, բայց լսելով նախորդ ելույթները մի քանի արձանագրում անեմ։ Պարոնայք, թեև ձեր կարգախոսը ապագան էր, բայց դուք մնացիք անցյալում։ Այստեղ որևէ ելույթ չհնչեց, բացառությամբ մեկ դրվագի, այն ապագա դիտորդական առաքելությունների մասով, զարգացումների, որ վերաբերեր ապագային։ Հետևաբար անցյալում մնալով եւ անցյալում նույնիսկ վատ երևույթները անդադար բարձրացնելով, մեկը ապագան տեսանելի չի լինելու։ Առավել եւս երբ այդ բարձրացնումների մեջ զգալի հատվածը ոչ միայն իրականության չեր համապատասխանում, հերթական մանիպուլյացիոն դրսևորումներն էին, առավել վատ է նա, որ վկայակոչելով իսկապես վատ երևույթները, ձեր իշխանությունը ոչ միայն շարունակաբար դա կրկնեց, կատարելագործման նոր աստիճանի է հասցրել։ Պարոն Հովակիմ, դուք երբ որ այստեղից, այս ամբյոնից հայտարարում եք բաներ, ճնշումների վերաբերյալ, նախկինում այդ վատ երևույթների եւ այլ, իհարկե լավ կլինի, որ անվանական լինի, ինչի մասն է խոսքը, բայց դուք մոռանում եք, որ փաստերը, երբ որ բերվեցին թե սահմանադրական դատարան, թե նաև այդ օրերի մամուլում հրապարակում էր, վերաբերում էր ոչ թե օպերատորին, ոչ թե պատգամավորին իր ծառայողական մեքենայով գնալուն, կամ ոչ միայն դրանց, այլ վերաբերում էր շատ ավելի լուրջ դրսևորումների, մարզպետներից ու նախարարներից սկսած, ավարտված կոնկրետ վարչապետի պաշտոնը կատարող, վարտականությունները կատարող անձի, Սյունյաց մարզ տասնյակ մեքենաներով այցելություններին, քարոզարշավի ընթացքում, ավելին ճնշումները գործադիր իշխանության ներկայացուցիչների կողմից եւ որոնց վերաբերյալ բազմից հայտարարություններ են եղել։ Բայց նորից մենք խոսելով այս ամենի մասին ակնկալում ենք, որ ապագա զարգացումների մասին մենք պետք է տեսնենք, ինչ ենք ուզում փոխենք, ինչն ենք ուզում վերանայենք։ Այո, ոչ միայն ընտրացուցակների, սահմանադրական հիմնարար սկզբունքն է խախտված։ Երբ որ տեղի անտեղի ձեզանից շատերը նաև հայտարարում եք Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդն ով է 18 տարեկան եւ ավելի ըստ սահմանադրության եւ ընտրական օրենսգրքի քվեարկելու իրավունք ունեցող մարդիկ, չէ՞, այդպես է ձևակերպված։ Այսինքն իշխանության ձևավորման տեսակետից ժողովուրդը համարում են այս մարդիկ ընտրողները։ Երկրորդ սահմանափակման ներկու արդեն դրված է, որ չէ, գիտեք, այնուամենայնիվ բոլոր 18 տարեկան եւ ավելիները չեն, նրանք են, որոնք գտնվում են Հայաստանում ընտրության օրը եւ այցելում են տեղամասեր, որը հայ ժողովրդի, նույնիսկ ընտրական իրավունք ունեցող ժողովրդի գուցե 15%-ն չեն կազմում։ Հիմա հարց, երբ որ մենք սենց հայտարարում ենք ու ուղղությամբ քայլեր չենք ձեռնարկում, արդյոք արդար է ազնվել խոսել ժողովրդի իշխանության մասին, թե այնուամենայնիվ որոշակի վերապահումներ մենք պետք է անենք եւ ասենք, գիտեք ինչ, այս ուղղությամբ մենք պետք է քայլեր ձեռնարկենք, իրականացնենք, որպեսզի ժողովրդի իշխանությունը իսկապես դառնա ժողովրդի իշխանություն, այլ ոչ թե այն մարդկանց, ում քվեարկելու իրավունքը հաճախ մենք բոլորս ձեր հետ միասին սահմանափակում ենք։ Երկրորդ կարևոր խնդիրը վերաբերում է հաղորդման ընթացքին եւ հետագա զարգացումներին։ Ճիշտ է, որ հաղորդման նպատակը նաեւ բացահայտել այն խնդիրները, այն թերությունները, որոնք պետք է մենք շտկենք եւ կարողանանք առաջ տանել։ Բայց անկեղծության պակաս կա քաղաքական մեծամասնության մոտ, որ այստեղից չի հնչեցնում նաեւ իրենց իշխանության տարիներին թերությունները, անընդհատ բարդել անցյալի վրա, մեղքերի վրա, փորձել դրանով արդարացնել սեփական սխալները, դա նորից նշանակում է ապագայում այդ սխալները կրկնել, այդ սխալները շարունակաբար առաջ տանել։ Եվ այո, հաղորդման մի առանձին բաժին պետք է վերաբերեր հենց թերություններին և շտկումներին։ Օրինակ, այ ամսի 24-ին սեպտեմբերի արտահերթ նիստ է գումարվելու տեղական ինքնակառավարման մարմինների այս խոշորացման թեմայով։ Դա ասենք եւ կենտրոնական տրական հանձնաժողովը համամասնական տրակարկով հսկայական մի հատ բերրի տակ է մտնելու, հսկայական։ Օրինակ հարց կարար չէ՞ հնչեր, պարոն Մուկուչյան,
Այ ինչպես անենք, որ այն թերությունները, սխալները, որ տեղի են ունեցել, եթե ընդունվի օրենքը, եթե ընդունվի այդ օրենքը, ապա այդ սխալները տեղի չունենան։ Կամ օրինակ, մենք ունենք այսօր տեղական ինքնակառավարման ընտրված մարմիններ։ Երբ որ դուք հետաձգում եք, կամ օրենքի ուժով հետաձգվում է, առնվազն օրենքով պետք է երաշխավորի, որ այդ ընտրված մարմինների փոխարեն ոչ թե ժամանակավոր պաշտոնակատարներ պետք է նշանակվեն և իրենք անցկացնեն ընտրությունները, այլ այս ընտրվածները պետք է շարունակեն առնվազն մինչև այն պահը, երբ կընտրվեն նոր մարմինները։ Այս երաշխիքը պետք է լինի, թե չլինի։ Եթե մենք այսպիսի երաշխիքներ չենք ամրագրելու, եթե մենք կենտրոնական տրական հանձնաժողովին չենք բարձրացնելու սխալները, բաց թողումները, ո՞նց ենք մենք երաշխավորելու ապագա առավել ազատ արդար ընտրությունները։ Պարոն Հովակիմյանի ի դեպ ավելի առաջ գնաց և ի տարբերություն պարոն Սիմոնյանի շատ ավելի մի քիչ օբյեկտիվ գնահատեց, ոչ թե 96 թվական ցեսկում սկսած ընտրություններ, նաև 95-ը գնահատեցիք, ինչը չափազանց կարևոր է, որովհետև 95 թվականին գուցե ի տարբերություն շատերի ես գոնե անձամբ մասնակցել եմ այդ ընտրություններում, որպես վստահված անձ և շատ լավ հիշում եմ, թե ինչպիսի իշխանական ճնշումներ էր գործադրվում, ինչպես էր մի կողմից բանակը, մի կողմից ոստիկանությունը շարք կազմած ընտրողներին ուղեկցում և հետ բերում։ Գիտեք, բոլոր ժամանակների իշխանությունների բառապաշարը սկսվում և ավարտվում է հետևյալով. այս ընտրությունները ամենավորակյալն են եղել մեր պատմության ընթացքում, նույնը կրկնեցիք դուք։ Կրկնեցիք դուք, ոչինչ փոխված չէր, ոչ մի բառ չկար փոխված, բացառությամբ իհարկե այն դաժան գործողություններից և գործիքներից, որ այս ընտրական գործընթացում ուղեկցվեց ողջ քարոզարշավի ժամանակ, հայոյանքից սկսած, մուրճային հարվածների քաղաքականությամբ ավարտված։ Եվ հիմա էլ քրեական հետապնդման են ենթարկվում մարդիկ, ովքեր որ համարձակություն են ունեցել քաղաքական տարակարծություն ունենալ իշխանությունների հետ։ Ցույց տվեք որևէ մեկ օրինակ, եւ որը կվկայի, որ իշխանությունը կողմ քվեարկած կամ իշխանությունը քարոզած, իշխանությունը պաշտպանած անձը հիմա մեղադրանքի տակ է։ Ցույց տվեք մեկ օրինակ։ Ցույց տվեք մեկ օրինակ, որը հիմա կարող եք ելնել, որ այդ մարդը մեկուսացված է։ Չկա, այսինքն իշխանությունը սուրբ էր, իշխանությունը հրեշտակ էր, իշխանությունը իր համար հանգիստ, իր քարոզարշավն էր անում, մենակ էս դաժան ընդդիմություններ, հա, որ ընտրախախտումներ էր թույլ տալիս, ընդ որում ունես մեղադրանքներ են ներկայացնում ընդդիմության ներկայացուցիչներին, թվում է, որ իրականում իշխանությունը մենք ենք, ոչ թե դուք, ընդ մեղադրանքներ, ախր ոնց կարելի է, էլի, տրամաբանությունից էլ է դուրս ընկնում, հասկանում եք, երբ որ մարսպետը հսկայական, սոցիալական աջակցություն է ցույց տալիս ցանկով, հրամաններով, որոշումներով, նույն գործողության համար մարսպետին ոչինչ չեք ներկայացնում, նույն գործողության համար համայնքի ղեկավարի, որի պարտականությունն է սոցիալական աջակցություն ցուցաբերելը, համայնքի ղեկավարին ներկայացնում եք մեղադրանք, ավելին, այդ մեղադրանքի շրջանակներում կալանավորում են և մեկուսացնում են հասարակությունից, կալանավորումը ձեր իշխանության ժամանակ ավելի ինտենսիվ ձևով փոխարինել է պատժատեսակին։ Իրականում սա խափանման միջոց չէ։ Ձեր իշխանության ժամանակ առավել է ամրապնդվել, որ կալանավորումը դարձել է պատժիչ գործիք։ Ամենավառ վկայությունները նաև նա է, որ ազգային ժողովում մենք նստած քննարկում ենք և նույնիսկ քաղաքական մեծամասնության որևէ ներկայացուցիչի մտքով չի անցնում իր գործընկերների վերաբերյալ գոնե, չեմ ասում հրապարակային, որ չասեն թիմի որոշումներին հակառակ է գնում, թե գուզ ներքին կարգով մի հատ հարցում արեք, լավ իսկապես Չարչյանի առողջական վիճակը այդքան վատ է, կամ այն տղեկը, որ արդեն մի քանի ամիս է մեկուսացված են, ազգային ժողովի պատգամավոր են, դուք էլ արժևորում եք ժողովրդի քվեն, այդ մարդիկ ժողովուրդ են ներկայացնում, իսկապես այդ հանցանքը այն հանցանքն է, որի համար խափանման միջոցը կալանավորումը պետք է լիներ, քանի հարյուր այդպիսի դեպքեր կա, երբ որ ազատության մեջ են իշխանության կողմնակիցները ման գալիս այսօր։ Ուրեմն դա առարկները իրենց բնույթով, իրենց ծանրությամբ ենթադրյալ ընդ որում, ոչ թե հաստատված, այլ ենթադրյալ
արարքները իրենց բնույթով այդպիսին են։ Հետևաբար ես ավարտելով խոսքս ուզում եմ ասել, իշխանությունը վատ բան է, իսկ ձեր ձեռքում իշխանությունը վերածվել է ավելի վատ գործիքի։ Հետ կանգնեք, եկեք քննարկենք ապագայի մասին, այլ ոչ թե մնացեք անցյալում։